գողությամբ եւ ճշմարիտ խոստովանությամբ անդադար փառավորեն սահեր եւ ձորք եւ սրտի։ Գնա՛նք։ Շատ բարի, շնորհակալություն, պարոն Թաթոյան, միջև մեր պատգամավորները նախ հաջորդ հարցի իրավունքով ես ձայն կտամ, ուղղակի այո, ես էլ եմ ուզում արձանագրեմ, որ Արցախի մարդու իրավունքների պաշտպան պարոն Բեգլարյանը, Արտակ Բեգլարյանը, որի հետ մենք նաև ժամանակին, կարծեմ 1 տարի առաջ Ստրասբուրգում մեծ միջոցառում տեղի ունեցավ, այնտեղ դուք տեղյակ եք, ակտիվ նաև համակողմանի ներկայացնում է, շաբաթ օրը ես անձամբ իմ գործընկերների հետ հանդիպել եմ Արցախի Հանրապետության ներկայացուցչությունում Բունդեստագի պատգամավորներ, որոնք հաջորդ օրը ուրեմն եղան Արցախում, այդ բոլորին մենք տարբեր հանդիպումներով, դե բոլորը չեն կարող ներկայացնել, այստեղ հետևյալն է, դուք ճիշտ նշեցիք, որ մենք ամեն մի միջազգային կառույցից հստակ պետք է իմանանք, թե ինչ ենք ակնկալում, այսինքն նախորոք չի ենթադրենք, որ այդ միջազգային կառույցին, որ դիմում ես, ինքը ինչ իրավարություն ու մանդատ ունի, որ ենթադրում ենք, որ ինքը պետք է կանգնացնի այդ պրոցեսը, բայց ժամանակին արված հայտարարությունը եւ այլն։ Մենք գիտենք, որ մեծ դեր է խաղում անպայման, ցավոք սրտի, դուք ճիշտ եք ասում, ձեր իրավասություններից դուրս է մյուս հարցերի հետ կապված, ուրեմն այստեղ հարցադրումներին պատասխանելը, ուղղակի ես մի բան եմ ուզում հիշեցնել, միգուցե փակ մասում, պարոն Քոչարյան այստեղ քիչ հետո, երբ որ մենք փակ քննարկում կունենանք, ասի նաեւ, օրինակ, երբ որ նայում ես, որ ասենք Եվրոպայի խորհրդարանում ընդունենք Ավստրիա, Ֆրանսիա եւ Հունաստանը ներկայացնում է Թուրքիայի դեմ սանկցիաներ կիրառելու այդ քվեարկությունը եւ երկրներ Իտալիա, Գերմանիա, Իտալիան, Մալթան նույնիսկ Գերմանիան եւ այլն դրանք ոնց են քվեարկում, ասենք որպեսզի այդ սանկցիաները չկիրառվի։ Այսինքն այստեղ մենք ռեալ իրավիճակի հետ գործ ունենք, որը անպայման պետք է ստապ գնահատենք, թե ով ով է։ Խնդրեմ, հարգելի պատգամավորներ, ինչ հարցեր կա։ Հարցեր չունեք դուք։ Այդ դեպքում մեկ հարց, ներողություն, մեր փորձագետ Ռուբինա Պետրոսյանը նախապատրաստել էր տեղեկանք իրավական, այդ օրինակ այդ կասետ, դուք ինչ-որ բան ունեք հարցադրում անելու, որ ասենք այդ կասետային ռումբերը, որ խաղաբնակության դեմ օգտագործվում են, որը հակասում է կոնվենցիաներին, այսինքն, պարոն Թաթոյան, ես, քանի որ ինքը տեղեկանք կազմել էր, նաև մեր պատգամավորների մեյլերի վրա են էլեկտրոնային տրվել, ընդունենք արձանագրեցինք դա, այդ արձանագրման հետևանքը որևէ հետո ինչ ընթացակարգով որտեղ է։ Հիմա տեսեք, այդ կասետային զինատեսակները արգելված, այդ մարտագլխիկներով, այդ հրթիռներով հարվածները ինչու է արգելված։ Դրանք բնույթով այնպիսի զինատեսակներ են, որ հնարավոր չէ տարբերակել, պետությունը ինչ էր ուզենա անի, չի կարող խտրակ տարբերակումներ դնել զինված օբյեկտների, զինվորական օբյեկտների, ռազմական օբյեկտների եւ խաղաղ բնակչության միջեւ, որտեւ դրանք այնպիսի ազդեցության զինատեսակներ են, որ ոչ խտրական սկզբունքով հարվածներ են նաեւ, այսպես վնասներ են պատճառում խաղաղ բնակչությանը։ Ավելին, դրանցով պրոբլեմը նաև այստեղ այն է, որ դրանցով Ստեփանակերտը հրտիրակոծվել է այն ամենակենտրոնական մասերով, այսինքն ամենախիտ բնակեցված քաղաքը 100-ից ավելի հրթիռ է եղել, որոնց մեծ մասը, բավականին մեծ մասը եղել են հենց այդ կասետային զինատեսակները։ Դրանից բացի գոյություն ունի հատուկ կոնվենցիա, որը արգելում է այդ զինատեսակների օգտագործումը, Դուբլինի կոնվենցիայի մասն է խոսքը 2008 թվականի, Ադրբեջանը օրինակ չի միացել, բայց դա չի նշանակում, ես մի քանի տեղ ինչ-որ կարծիքներ եմ լսել, որ նա չի միացել, հետևաբար այսպես համանափակված չի, բայց չի նշանակում, որ կարող է օգտագործել, որտեվ միջազգային իրավունքով առհասարակ դա այդ բոլոր սկզբունքները արգելում է, միջազգային արդարադատության միջազգային դատարանը ունի հիմնարար սկզբունք, որը արգելում է դրա օգտագործումը։ Հարցն այն է, որ դրանցով նաև պատճառվում են ոչ միայն սպանվում են մարդիկ, այլ դրանք բնույթով այնպիսին է, որ կյանքը խեղող վնասվածներ են պատճառում մարդուն։ Եվ դրանից բացի նաև հետագայի համար դրանք վտանգներ են պարունակում, անգամ եթե դրանք չեն պայթում այսպես հետագայում։ Իսկ ինչ վերաբերում է կոնկրետ այս դեպքերով, մենք ունենք
միջազգային մի քանի կառույցի, այդ թվում ՄԱԿ-ի Գերագույն Հանձնակատարի, Կարմիր Խաչի կենտրոնական ապարատի, այսպես Վերադաս Մարմնի քննադատական կամ այդ հարցով էլի ունենք մի քանի տեղ քննադատական, բայց գիտեք, մենք չպետք է սահմանափակվենք եւ դրա համար այս հարցերը, օրինակ ես կարծում եմ ելնելով իմ իրավական ընդհանուր գիտելիքներից կամ չգիտեմ, այսպես տեղեկություններից կարող եմ վստահություն հայտնել, որ եվրոպական դատանում Հայաստանի ներկայացուցիչը հավանաբար այս հարցերը բարձրացրել է, որովհետև սրանք խաղաղ բնակչության ոչ միայն կյանքի իրավունքին ուղված, այլ նաև խոշտանգման անմարդկային վերաբերմունքի արգելքի վերաբերող հարցեր են, եւ մենք նույնպես այս հարցով ունենք խորքային վերլուծություններ արված։ Ես ուզում եմ մի բան հատուկ նշել, մենք այս ողջ ընթացքում շատ սերտ համագործակցում ենք նաև ԵԱՀԿ-ում, Եվրոպայի խորհրդում եւ ՄԱԿ-ի մասնավորապես Ժնևի գրասենյակում մեր մշտական ներկայացուցիչների հետ, որպես մենք անկախ մեր այսպես կարգավիճակ ունենալով, բայց միևնույնն է մենք չափազանց շատ համագործակցում ենք տեղեկությունների փոխանակման, տարբեր այլ հարցերի հետ կապված, եւ այս հարցերը մեր գործընկերների միջոցով նույնպես ներկայացնում ենք միջազգային այսպես հանրության։ Շնորհակալություն պարոն Թաթյան եւ պարոն Քարյանը մեր փորձագետախմբի, ուղղակի հարցը թող լինի մարդու իրավունքների լիազորությունների շրջանակում։ Խնդրեմ, կարճ որ Պարոն Թաթյան, մենք գիտենք ձեր կողմից կատարվող մեծ աշխատանքի մասին, հա, հարցը հետևյալն է, մենք բոլորս տեղյակ ենք, որ ադրբեջանական զինված ուժերը հարձակումներ իրականացնելիս պատասխանում են, ուրեմն գյուղերում և բնակավայրերում տեղակայված հրետանու և հրթիռների միջոցով հարվածում են մեզ, դա մի քանի ուրեմն կոնվենցիաների, միջազգային կոնվենցիաների խախտում է, դուք դրա մասին հավանաբար գիտեք, լրագրողների համար ես դա Facebook-ում գցեմ, այդ ինչ կոնվենցիաներ են, այս հարցը մենք չենք կարող բարձրաձայնել և հետևողական բարձրաձայնել, որ սա կոպիտ խախտում է միջազգային կոնվենցիաների։ Ես չգիտեմ որ խովակով, միգուցե ձեր խովակով կամ այլ խովակներ, բայց կարծում եմ, որ սա միջազգային կոնվենցիաների կոնկրետ խախտում է։ Այդ հարցը բնականաբար մեր ուշադրության կենտրոնում է, ավելին ասեմ, մենք այդ հարցերը նկատվում էր, դա կարող եմ ասել ընդհանուր այսպես նկատվող տրամաբանություն է, գիծ է, 2016 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ օրինակ նույնպես այդպես էր, եթե դուք բացեք Արցախի մարդու իրավունքների պաշտպանի առաջի միջանկյալ զեկույցը, դուք կտեսնեք հատուկ բաժին, որը վերաբերվում այդ հարցերում, դա անգլերեն կոչվում է human shielding, այսինքն երբ դու քաղաքացիական բնակչությամբ խաղաղ բնակավայրերով պաշտպանվում ես, տեղակայում ես զինվորական օբյեկտներ և հետագայում, երբ հարվածներ են լինում այդտեղ ապրող խաղաղ բնակիչներին, ներկայացնում ես որպես խաղաղ բնակավայրերի թիրախավորում։ Դա արգելված է միջազգային, այո, մարդասիրական իրավունքով, առհասարակ միջազգային իրավունքով, այդ նույնը նկատելի էր հուլիսի այսպես զինված հարձակումների ժամանակ, այդ բախումների Տավուշի մասին է խոսքը, և դրանք հիմա նույնպես ուշադրության կենտրոնում են, անընդհատ այդ հարցերը կարճ ասած մեր բոլոր աշխատանքների բաղկացուցիչ մասն են, և դրանով մենք բավականին մեծ վերլուծություններ ունենք առած, դուք ասեցիք կոնվենցիաներ, եթե ով ցանկանում է լրագրողները, պատգամավորները կամ քաղաքացիները, հրապարակված է Արցախի մարդու իրավունքների պաշտպանի 2016 թվականի ապրիլյան իրադարձությունների, ապրիլյան դաժանությունների հետ կապված առաջի միջանկյալ զեկույցը, այնտեղ հատուկ բաժին է հատկացված, որտեղ մանրամասն վերլուծված են ընդ որում կոնկրետ պրակտիկա իրավիճակների նկատմամբ այդ քարտեզով, քարտեզի վրա սլաքներով ցույց տված եւ այլն, եւ կոնվենցիաների վերլուծությամբ ներկայացված է այդ ամբողջը։ Գողությամբ եւ ճշմարիտ խոստովանությամբ անդադար փառավոր են ԽՍՀՄ եւ ԵԶՈՎ եւ ԵԶԿ-ի։ Գնա։